Mesel kahve orası verin iki padras verin ya sen sar kardusar baş bunu sen kokçu bunu ver mekanı öğretirsin. Ansan hep evo bayra kizen kardu esirat baş çama şarkıştı kani o dinleri tevi tabiri bakırtı ve daha ne rakı bir kavur. Mekele etmeme diniş kesti. Avo Lei roz konsasyon, lei boyo kalsa. Hı. Ağabeyim, çok akşam var, seyre sen var, söyleme var.
Dimas'ı takımı. Modnyanik tarafında yekil Martuni Pofoli. Kam Pofoli, kam yekil gınatsıdı. Mavoy izin küçüğe kuan kam mağazı. Հրավայր բանը ծախողվեց, մոտավորապես երեք օրից հետո մենք էլ որից պետք է սկսեինք, ավոյն ասյաղով գնում եմ, տղրքով, որ մացել եք իրջ մինք, ես որ պետք է նան, երբ որ բանումիք տղրքի է, դա, սկպիչ համաձայնեց, եթ որ վերջում որ ասացի, իսկ վաստը սուսարից, մելովություն համաձայնության նշանը, հասկացա, որ սրտով չէր, բայց չէր ուզում, որ ասել չէ։ Բայց ունեցի, նստեցին եկան։ Եկան, գիշերը մնացին, հաջորդավորը դուրս եկան, հիպում ասան։ Դե, ինձ ասան, հրամանների եկ էլ պետք հարձակվեին։ Հարձակվեին առան սակրով, սակրով գիտեք ինչ։ Սակրավոր, ականները համով։ Հա, հա։ Առաստրած ինչ պետք անեին, ես էլ իմ տղեկով էլ գործնի։ Շատ ոնց լի ասա, ճիշտ դրության մեջ էր ընդինը, ոնց չէ իմանում, ոնց անել, շատ դժվար է, ու մեծ դժվարությունների հանդիպեց, ոնց ասում են, հուշը դնելով բախտի վրա, ճիշտ ասկաց էր, բայց շատ, մեջ, բայց հետ օրը գործը հաջող է, մայրիկ ունում գնացել է, ամբողջը հոգնած, գազազած հասել է, մայրիկ երա գորգրոց կցել ավարես, գորգրոց կցել ավարես, երի որուրիշներ կցեց էր, մա չէ իմ անգ իրա կարտավոցունը ոնց իրանից հանիք, իրա բխով, իրա ավտոյի բանին ես, ու գլխով հետապակիներ սալ ճարտեց, տվեց, կացով, մացով, դուրը, բանը, այս կոմիտաս պողթինաս մալով ինչ ես, տենց էլ է տրեկենդա եմ պատպրես, որ կկարդա, ավոն էր գլխով ճարտեց, իմ չէ վրա ճարայությունից է, ավտոյի պատել էր բանը էր տրավա ավոր շատ խիստ ու պատրում։ Նումա չիկի
Գիտե Ռիչարդ, մեր քարավիցը, սկսեմ բեմպեից է ծումա։ Որտե՞ց հետերը, շտո է դա, ծատանչեր բեմպեի, իրավություն ես։ Ինքը շատ խիստ էր, շատ շատ խիստ։ Շատ խիստ էր, ան մի չիմչին բայնա, նրա համար չիմչին բայի էր, որոտա կամպան գորիցում։ Ինչ ես այդ պատիժկու դար կամ միան կչխայն անարգ վերջանք ասում։ Ահա, ոչ չկար, մեր հիմիք ուար կարտի կետը, Բաղդասարը, Բաղդասարը բաներ, շատ գեշտիշտ բաներ կաներ, չեմ գիտեր, ինչ միջերեք ինչ էր եղել, մեկ երկու անցու աշխատավարձը կտրան էր, Եթե մեր կամ թերբերջարերի, իչ է ոչ կը թերբերջար կուբախի տեղթամատներին, առանց հրամանի բաղդասարը եկել էր դեր, երբ բանի համար մի եկու ամցու աշխատավար կտրել է կտրել, հետո գնաց են դեր, ինդ ավո ընդանրապես տանք շատ ես, գնաց էլ էին դ Հիմա ուարկել է, որ ես ալյական գնան լսնեին, ենք եր պետ կագնայինք, երբ տանքը խորդուտային բերին։ Եկ մեկենայի մեջ նաև բաղդասարն է։ Սատ պետ կաղարձանալ, են լաչին կողքի են սու առասին կողպանդել։ Չահապարին բարձրանալու Դեն ժամար Սալյանկայի համար չեն գիտե ինչ էի պանը։ Հիմա մեկենաները դատարգնացին եկեր։ Սալյանկ անել են կործրել, այդ քանի նարը տանձը չեք կարում բերել։ Պես քանի բան մինուս է համար։ Չեմ գիտե։ Այդ բազազայի քանի տարևա Հայցինքը ուրիշ տեսակ մախներեցել է, կմանդրը լալը, մեկ պաներ, հայցինքը դղախներուն հետ ինչպես էր, սել է սալդատներուն հետ, բարս տեսակը, որ ամենա ծած տեղը, որ նորս տեսած կան։ Չգիտեք ոնց է, Միևնույն դեպքում է թանք բանումներով միշտ հոգատարը։ Միշտ հոգատարը զիմորի տարշորը միտեր համար, ոշիք միտեր համար, սնգերը համար, հացի ջիրը ժամարը ինչասները համար խիսպատին է, զիմորի մտերկը գովանար Չկար է պարդ, չճար է ստենց է, կանի կանիցնով, բրնել էր, որնակը միկվա էր բանի դիրեկտերը, բրոլերի պապիկայի, են ժամանակ էր էր տրան դիրեկտերը, յայի մանն էր, նացել երևանի տոխնություն էր ստացել, սալյակա, բենսին, երեխաների շոր էր, դեր Բրնես տրան բրնագրավեց, երեխաների շորվեց բանը, պահեց, իսին որականներին բաժանեց, որ տանեն իրանց երեխաներին տա, մնաց ասրալյական և բենզինը, ուսեց բանակի համար ոշագործելը, ծախած, սալյական և բենզինը դատախարության Սպիտակաշենի այլոշյայի, են ժամանակ Սպիտակաշենի նախագան է, հետո եղա մեր շրջանի վարճատար նրկավար, գողին առաջ տվեցին մեր կարմանան։ Երի օգնություն բենցին և սանգարկ է ենք ենացին կերի կարմանտարվեցին կեր Ինքը ճշվար կհասկնար, որ մարդիկները այսպես են այստեղ, ասել է շատ ազնիվ մարդ չի գա, բայց թեր շատ կչխայնանար, եվ որ այսեսակ պանտ կբարահեր, ասել է, որ կհասկնաս, չ
չի պիտի չղանաս, պիտի հասկնաս, որ այս սարքաներ կբադարի, պիտի շարունակես, բայց ինքը… Չէ, ինքը շատ է ճղայնանա, իրա ինքը չէ ընդունուտա, հետո ինքը ինչ դժվար էր, հասկանում եք, շատ դժվար է իրա համոզել, նա խոսքը հետ վերցնող չի ստացում, որ չեին կարում իրան համոզեին, գալիս էին մոտ ինտ բացատրում, որ այսպես եսպես էր տու իրան ասավորը։ Հավատում էր էլի, որ հետև միտեք շատ ուժբարել էր ժամանատ, որ է մեջ նավախորդ է բոլորն էին խապում իրան։ Իր ամինամոտիք գալիս են դու ենտադեն կարոնես, չէ, գալիս են չէ դզում, ասում եմ արդու ես իչ տեղոս ենց արեն, իչ տեղոն ենց արեն, իչ տեղ երբ դու գալիս ես արդու են խիստ պարջում կամ հանը, բայց իմ պանը դու մի ասա, թիսի ես է, ուղակի ոչ մի պան, պայց ասել է, որ մեկ ինգը մոտիկ նա կհամոզ է, որ Արթուրը վատ պան գներ, դի հավատա։ Ինքը չէ հավատում, բայց ճարն ինչ պետք անել, որ էր դեպքերը պետք անել, ու է, որ էր դեպքերը մեջ հանկաց պենց ինչ որ մեկը տանրես տորագրել տարջ չէ իրան, ոնց ասում են տա մեր տորմերները առաջ է կան, չեր դուխում երբոր թատան կխավոր, որ տեղ են նայի, որ ինչ նայի հենց մենց տորագրի, ամեն ինչ ինքը նայի էր, և դեղությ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  Դրա վար շատ ժամանակ բանի ողտագործում են ես, ասմում միատ տարի դիակ, նայեն մոր այդ մոմերն է, շատ դժվար էր այդ ներթար ստորագրել տարը, բայց տրանքով կին նայեր, մեծ բանում էր, հարգանքում էր դետի բանակի, իսկական ինչ շատ լատ կա գիտեր, սրամա Հարոյանը իր առայացում էր, եթե կուսի միասին արդեն սկսեցին բան տալ, ինչև Հարոյանը գալը ավոյի աշխատանք է ընդհանել բան չեր գնում, սամուտ չեր գնում, չեր ստացում, կանի բան սկսել էր բոլորներ չեր ստացվեր, և ապտա, և կարասնի բաց հարձակ ունեինք կարավար, հարձակ ունեք շատ ամենալավ պայմաներով հարձակ ունեցում ենք մեկի հետկայիս, մեկի հետկայիս մեր տեղն էր, ոչ մեկ հայլ հետ չեն գնացել, բայց առաջներ չեր ստացում, չեր ստացում ուղայք, Հարոյանը եկավ � միշտ հարգանքով այդ մոմենտը գողտապոր, գիտես, որ մոսին զինվորական կործություն են, նարդ դա էր համար պատմ էր պան էր զինվորական կործություն, չեր իմանք, միանքան միշում են, պետ կա զինվորների շոր բաժանի, ու զովոազների ընտանիքների կինը բանագրում էին, որ ինչ-որ փող տանա։ Այդ պատրվակի տար, այդ պատրվակի տար նաև գողություն էին ամարդանց, ասենք նումիչների անդ էին գրում, փող լիրացում։ Կա բանի, մարդանց անդ էին գրում, որում բանակում չեն, չենի նախարգան, չենի ես բանի նախարգան, ես մարդիկ կայի գայացվացինց,
Եվ բանիցներով պետք է բոլոր օտանների շար, ավոնտեսներ հաշվել շորերը տար։ Սկսալ բաթինկայից, մեր համար բաթինկաշով տամեց շատ մեր բանք։ Հրացել է պաշտպանական շրջան, բան, այս բան, շմեր շրջան, ճատ տալ, մարդուն եվ այլ, շատ նույն դրվարությամբ, չեք կարում մարդած շարեր, հաշվեր, նույնիս ճատարում խամացին ձետ կարպոց երած բերեց եվ այլ, եվ այլ, այլ ժամանակ ես դու մարդակի հրամանատարի։ Եկ էլ էլ մոտ, իմ ասել շարաս, ու ինգ ուղար կանչպասի, ես շարաս, բողջում դերում եմ, կոնսուրացի մարդիշ, դա ես կարդի չէ, բաչ, հեծ մոտավորապես։ Մոտավորապես էր թե բոլորի շարել են բոլորի, միջև ես չի բանը, բրշկուրի, նույնիսկ է բրշկուրի մաստերը կարակացին է, նույնիսկ իրաց, չատ ունիս համար կար, բոլորի շարել է, ինչքան որ հերթապահության մեջ է, հերթապահության մեջ, որտե պետա գնային նաև ինդել զիքեր մաշերի մաշերին դեր պետա արաց, բոլորի շարում եմ ումա այդ մոմենտը նավոր գայիսա, այերենով, ավսարս գաս, ունում եմ ձերկություն եմ իրեն, բարով մարով ձեր համար ու մարդանք շանք, այդ մոմենտին ավոնյակ կործրեց, ինքը գխար չեր դրեց, ժիվորակ անալեկներով, եթե գխար չկա, չպտի պատի պանանես, բայց երի տա ամերիկական բանակում համար, ասնայան որի բանակներ, կա, ես տա տես էր ներստացությու ամեն, հնդկական բանակում, բայան, ինձ մեր սենց արես գխաբաց, բարեն ձեզ, խարը, չէ ման, մի, եկ որոք էր բան տենց, խարը էր գիտեր, ու այդ մոմենտի շատ ուրախացավ, շատ շատ, հազար անգամ հետոր ասեց, ապսոս վիդյոն չեն բերել, նկարել տարել ճարտարել ցույց տալ, հազար անգամ, ու այդ մոմենտի ինչ արեց, ես իրան, ու որտեղ որ գնացել է շնորհի գողություն պակասեց, բանալ, ասեց, որ տենց առաջինը ձեզ եմ շորհի տալ, ու մեքենաները գերտեղ ասի, ավո, արի պայմանավոր բերեք, բան միարա, գոշ չունես, բոլոր տեղը գողացել է, չէ ասում, ահ, այ հիմիկա սերիանը ստեղա, սերիան էց ստեղա, կարչեք հարցնեք, ասի տող մարդունց իշկան մարդ կա հետել, բոլորը հետ կնա, ոչ մեկ ինձ պետ հաշվացա մեկ է նարի մեջ իշկան շորկա, ինչկան փոշիկա և այլ, ասեց հա, ասի ես ձեզ ավատում եմ, դուք հետ գնացեք, ես ինձ ինվորների թույլատրեն, իրար, որ ամենի վրովը լինել շորկ, իրար կան վերցներ են, ինչյան, որ պետ կամրացած հաշվի, ինչկան պատասմունի, ես եմ պատասմ Սա այդ մանաց են զարմացած, ասում են, տահանայավոր չի կեսը կգողանա, ասում են, չէ, չեն գողանա։ Ու բանարի, հետ բանարի, հետրակի գրեր, ու հետո հաշվեցին մեկ մեջ է պարը, ես երյան հիմ ասպիրակա, կար չենք հացին։ Հենց է ուրախացել, հենց վերջապես սպաների աշճանները բոլորինը բարձրան, միակ հան հենցն ես, բոլորին բարձրացրել էր, բոլորին անխտիր։ Հիմա թուք ինչ կմտած էիր, որ այս մարդը ազասահմանեն է գալ, գրիրի մեջը մարդսաց է, սետ է գրիրի մեջը մտնելու և որ ինքը բետ չուներ, եթե չուզեր, գրնար մուս օրը արդեն նսիր մեկնայի մեջ գնար, բայց ինքը մնաց մինչև։ Միտեց ինչ ես է, ուղությամ միտեց ինչի մարդիկ էր, ես եմ ատացում։ Բայց միտքս է, բանը չի գալիս երկետ, ինչի չի գալիս, որ դեպ ինչ տարպերություն, արտասահմանել եկած, թե Վերտաշենից եկած, արտասահմանից էլ որոշները չեկան, Վերտաշենից էլ որոշները փախան, հայրնասեր ունում է հայրնասեր, արտասահմանում եր լինի, թե Վերտաշենում լինի, թե Ստեփանակերտում լինի, թե Երևան։ Գենիք մեջ պետք է լինի, ստեղամարդ ու գենի մեջ գարնա, որ տեղ լինի պետք է գար։ Երկ շիրած, են պենին մատերա, պետք է լինի։ Մեր է չի դեպած։ Հայրնյա։ Մայում հիավոքի սավերի, պարը հետ
Երևի քանի նկարներ նկարեմ, ֆոտոյի նկարներ, քուզածի պես, ասել է ինչպես, որ ես պիտի ասնենթերը ես չի պիտի տեսնամ արդեն, պիտի գրգվի Ֆրանսա, իրենց պիտի որոշեն, ինչ մեկը պիտի փորձածեն, ուզես, որ այստեղ նկարեմ քեզի, կամ մասնավոր… Պանա, ֆոտոյի նկարները, հոդված պիտի գրեն, հետո նկարներն պիտի տվեն։ Այս չեմ սիրում։ Եթե չես ուզեր, գսեմ իրենց, որ չուզեր, ասկ արսենք էր չանցակ, լավ, գսեմ իրենց, որ ֆոտոյի… Ես չեմ չեմ որ նկարում։ Հա, լավ… Այս ավոյ համար ես կան ես։ Հա, այս վիդյոն արդեն արքագի համարն է, սետայի մոտ, որ արքագը գա, այս իգա հոտվածի համար… Ես չեմ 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 որ նկարում է, ի Դե լավ, գերևի աչապ, շնորհակալություն, որ այս չապ ժամանակ ժվիր… Ես չի իշեցիր, նա տեմ հատ… Եթե գա, ասե, ես հակին վիդիո գա… Այս դա դիտ… Մի մոմետ, ավոյի… Այդ կադր մի հատ ճայք էլ ինձ… Ասե, ինչ է? Մի հատ կադր, ով նկարացունի ընդհանրապես, ավոյի ծիծալ, ավոյի մի հատ ծիծալներ չեմ գիտե Որ գծի ծաղեր։ Միշտ երեկ ես, գիտեք, կարո այսպես ուրուց անել ուրուց, մեկը սկսել, մեկ ծիծաղ ես ուսում, որը երի ամբոտ թոքերով։ Ելի աթուրկն ես։ Ենես մի հատ գելևեջ, ենես մի հատ ձեն, որ բմբում էր աշխատս, ու երկար, ասում ես պայցելու ես մոմենի, նորան ես շվարած, գիտես թե խելալալով ես ա։ Այ այդ կատրը էլ չեմ իզե, ով ունեն, մի հատ տալիներ այդ կատրը, ես շատ մեծ աշուկով իրակասետի մեջ զատիս կանելով շատ է ծաքիր էլ, տես աշխատումից ոչ մեկը չուներ էցի ծաղը, աշխատ երես իմ ոչ մեկը էցի ծաղը չուներ, իր ախայլված կրշարգու ձևը երի, որ մեկ մեկ ունենար, ունք ընդանարապես շատ շարգում է, բայց էցի ծաղը ոչ մեկը չուներ, հիշում եմ էցի ծաղը միանկան երբ այս, սեմ խոսային, խոսակությանս մեջ ասացի ես կողքի Եմիշյանը շատ լավ դուղա, ոչ պախաք ունի, ոչ իմ բան ինչ, իմ գումարտակ ունտը իրար հետյուս 27 հոգիկա, իրանց էլ ինչ հրաման ես տար ես եմ հուստակ կատարում, շատ լավ մարդիկի, այդ մոմենտի մի հատ ծիծա սկսեց, մի հատ ծիծա սկսեց, մարդիկ ես ունի բան ինչ ես նրագարվել ես, Հանդ որ հասկցայինքը շատ կսիրեր մացուն և թանք։ Մացը և շահը շատ կսիրեր, եթե մեր հետարքի պատնիցու եմ պատնեմ, որ մեր տունը ոնց ենք պանայլ։ Չեն գիտե որ տել եց էինք իրկ է, շատ գեշ սոված էինք,
պատվաներում կապրեի, իմ ընտանիքը ներկու ոյ բան, դրոցի պատվաներ, նրանց էլ եք սովացենք պետք հաստեին։ Հիմա կանչեցի, որ գային հաստային, սկզբից մերես եկա նոր կինց։ Մերես հետ ել է հաս մարդերեց, հաս պետք հապտեի։ Հիմա նոր էր հնարավոր եկի, ես չգիտեի, որ ինքը չէ խմում, բա լրիվությամբ չէի ճանաչում, էլ իրան։ Հիմա ավը դերեցի, բաժարվեցնում, գործում է, սա չխմեց։ Ինչի չէ սխմում, ասում, չէ ուզում է տեսով, գին լծել, գին է չխմում, չէ սխմում, ձեն սոպ խմեմ։ Հիմա նորս ասում սոպ էր, մերս մեծ կիներ, իրա ժամանակները մեծ սոր բանը չկար, կնիկս էր չէ, սոր բանանը, հրա կնիկս չէ եկեր ասել, ինքը ասել, բա ստեղցի ես չեմ կարա, չէ գիտե, որ շշի մեջա, պետ կահանի, ջրով բանանը, բացել եվ այլ եվ այլ, ու շատ անհայպար չխմոգատես տղամարկելին ու մի բաժակ չէ, կմոզ ու տեսենց այն չան։ Իկ սոկալում, կաղթեր սոկալում։ Ասեն դելա, կաղթեր սոկալում, ես տրանգոսում միատոր ինք խաղան, որ ինքը կասկանա, որ բարապահում չան։ Ինչ ես չգիտեի բան, մենց պրծան, հետո կինս եկա հասպանք երա, այդ մոմետին արդեն լավերիշում է, բան այդ հմբակորությունը սկսեց, նա մեկ նստացած էի կտով կիտեց ու մերեզ եկել էի, որ պախտ են գնան պատով, ասի չէ սողաց է, կաս բերեք ու տենք, ասի գնաց եք են մեսի տունում դեղապահով է, գյուղերը լա վերջին է զմբակոտությունը, մենք որ տանասկաման գարի սամոտի կան, ու վերջին է, որ եկ երեր, մենց մերդնից մի հավոր մերդեր խթել է, ասինք հաջորդը կավա մեր տանը վարանին է, պարկեցինք ես մոմենտին, սենց կրավատն է, կրավատի վրա ես պարկեցի, պատի հետևն է ավո, պոլի, պարկեց, այդ մոմենտին, երբ մերս մեկել կինես իրա հետևից, դու ռուբացնում, որ ռուբացնում պաշտեքին։ Նեկատև դը մեզ մտաց կարավատի տաց։ Այս անկանի է բախել, ասել է պատետ գնացեք, հիմա կասնայա դստեղան է, նացեք թերտը հետը դուտում։ Սնայա նգարիս մեր տունածում ա Հետո տարիներ անցա, տարիներ անցա, տարինց հետո, արդեն մերս ասել է ինչ է, թում է ասա մերս ավերի թում գիներ, թում որ որ կաղցրա, ասինքն մենք ասում ենք դեսերտի գինի, բանն էլ գին ու անում է միշկան մադամ լայիս էր, որ խմես մարդ շատ տուրանա, հետո Այդպես մերս առաջ եվ, ավոն բաշի չեր խմել, առաբան երի առաջի անգամ էր, որ դա խմել էր, առաջի անգամը զուկ խմել էր, էր բան, ասկին պանքի չես մած մանքում էր, չէ միրի եվ ծնված որն էր, թե ինչի էր մեր բաժակ շամպասի Ինչ ավել ինք մեր աշխատավազներ ակատարը։ Այնք իր աշխատավազներ է կտարած, ու ինքը միանքանից պատնելա, ոնց է ինքը իրան, ոնց ասում են պատ նստացեր է, ոնց ինքը անձան իրան պատնում է։ Մացուն շատ է սիր, միայն կան նոր, Հառաբաղի նոր կերակրատես է կերան պանը, թաղցրն է աշխակի սիերես տրանց շատ է սիրի։ Մացունի հետ դո շապ խարնեցի, ես էլ տաշիտ սիրում, սկսեն թուտել ասեց աշխակի սիերես տրանց լավ բանը չկա,
Nu știu unde dacă mergi harul ăla. Aaa, la derbuni la Anastasiu, în celor ce știam. Și a ținut mai puză. Pamea ca mea ora spune, corboros ne capele, corboros capele, bani vrea. Comitasi vrea. Comitasi țâmbia în ormeș. Arraot ea, comitasi. Așele au gâna, chesorii, mergând torcute, casele torcute. Ală torte, amar mea rață, șații unui torc. Ei mi vor să spune, mi mei cenea vor torta scuter. De te jama la gâmea. U am bolcioră, au mătați mea, vor să gâna mea tu, torcute. Ei, au mătiți ce grațe. Nici o rata s-a mai smart chie grațe ei. Că ina ți-a gânați le dică, e chele, vor gâna torcute. Va zic că noi îmi vor ușa țelei, mă trebuie pe ce o să nimeni e chestia asta. De orice e chestia, comitați mechinare ce vine astea, n-ați mechinare, vine astea, vor benzi în 5-6. Deci, anii vor chestorii ce vede, comitați ea în pierde, în colore, în aua chele, vine astea, ea în aua țin pierde, ea tot ne chele. Numai e că la aua, în asumate, vine astea, tot pute, comitați în aua, ce știe că vreau la timp, tot pute. Și mă aua în catapele. Tatare la anima, corboroț, țelea. În ce s-a lansit tot pe chiar ești? Numai de sau a țelut dumneavoastră, am bolșorul ăsta, dohind tort la el, nu zis astea ce ieșe, mă zis că are tort pe chiar. Eu mă iei că era tortă ce ca. Era să vedem că așa era de azi în ația cu tu, el nu de mișină, nu țolelina, a hojat cu eu ce eu tu, e să îndereți, să ai dohiți duși de azi. Vreau mi-i tichea de suma, să am comentat să se taș-taș n-ai nicio hai n-am luat. De ce tot om ne-a chiar? Mi-a spus că scusim o locă de... Ja! Ce bine, e barele astea. De ce tot om ne-a chiar? E cu am dat dar nu ți-a fost. Tot om ne-a chiar chiar. Hana poci, hana poci ea sunt. Ești tocanit. Ești tocanit cu oamenea. De ce tot om ne-a chiar? El hai pes. Da, el hai numai. Că el hai numai vor prin ce tortul mea chiar. A, mică tort, tort, dar așa ce se resim ce mi de aici. Vreau cam bani, pe dolori idei voi, că tort cam bani, nu? Dolori era în raliu din tortul bani, așa, nu este simat că e în raliu, vor pe ce? De mele trec în cea mai mare, nu? Vor fapte lui Amar, au fost cuțelul Amar, nici vor câte mirea țel, vor trane lui Amar. Mi-am cam auzit la Amar dușa țel. A zis, eu vor așa mă mic gâna. La Arabacul, te curs, la Arabacul, ce curea se rumatice. Mai zis, n-ai gheș hasia tine. Că tane mirea sirițiună, iciară poftea porțe. Că tane hat că tam, et hat să de tot, vor fi bani cu sari. Vom să ne am cam eta o ghi cât de rău ca e. Ce are? Seria. Avem a hărta turnul bani, dar că la nech pare vor pahăne. Bine asta în nesu ați cât de rău. Bani, banac e amar. Tan în nesu ați cine ați haneluț, pe miustora, vor asma. Aia strica nenea vor cu mergătierela. A mergătierela e mai tunul tamma. Cât ieri s-o prețel, ea a luat mergătere. Mă să au în asta, ce spunea, ei, mamă mi-e sorul, mamă n-a luat. Ce scapem din ea. Ce? Ce? Am putem, am mergă. Irați că pa ce. Cu un moment, largul loc sunt, dar nu-i dispun ce e mai degeci, e sedică. E te nici o mete în mod hațetiere, cu petca, n-a bage, nici o scarpanea, nici pe la o nici hospite, nici. Ha? Te le mai, mai, nu mai bage de tine. Chiar vi ar se meghat bat nici un bili jogen, e chiar vi mi hat măga este, oricât n-am corțat el, mă panem mod caroi în mod de pierd, Այս նորից շնորհակալություն, որ այս ժամանակը
կդար, որ կրնաս ասաց պատմությունները մեր հետը։ Պետք է պատմությունները մասի մեծ էր թաղթում, էլ է, մարակ էր որ իրենայի ոտունգայի, էր է կանիսարը։ Նա թաղթում սենց գործ բանանելու, ժամանակ մեծ էր տարքի պատմությունները հիշում, որ կողատ իմա չես կարը։ Ասիկա պան, աս հոտվածին համարն է, հետո պիտի սկսի մարդին վերցնել, շատ հետաքրքիր պատմություններ կան, ասել է մարդիկները, որ մարդունի մեջ կփնակին, որ փնակին մեջ էին ժամանակին, իրենց շատ պատմություններ կան, որ ամենը պետք է հավաքվին, շատ հետաքրքիր քիր կլինի երևի, որ մարդիկներ հասկանան։ Ինչ որ մեկին խփել է մատը ջարդը։ Բանը, այդքանի կտիպ չէ, բայց իրա մարմնի նկատմամբ, ֆիզիկական նկատմամբ, շատ վստահություն, շատ։ Մեկ հատ բան դադարել է դա, չէ, որ պետքա բուժի, որ բուժի, շատ իրա մարմնի նկատմամբ բան է։ Այդքան իրա բանի մեջ կցել, նագուստանոց արել, ծանրաբերմատություն կտարի է, բայց եթե իկոր հիվանության բաներ ունչ է, ոչ մեր կատ, որնակ ես կարա հիվանիչ ասես այն, իսկ ինչ չէ պետք անպայման բուժվել։ Սել է վերկի համար, կամ փոքր համը անպայման պետք է։ Ժամանակի ժամանակի գնում էր ատամների քարդ էր մակրում ինձ, Ստեպանակեր կնչեն գիտեր, որ տեր ճար մային բժիշկը, այս տես յանին գիրկեր ու տղաների բանի հարցնելի, ինչ ճար մա բժիշկը գնում, անպայման եթե ատամները հարաբարներ պետքը մակրի։ Ու գիպսը մեկ շապատեջ էր պայլ, մեկ շապատվան մեջ արդեն վերերիս, կանդելոր եկե պտրացրել էր, ու անմենոր իմ վրեն ժողայնան գերին, հետքես չտիտի իրավոք թենը, տետը կարասումոր պայի էր, հիմա կտեսնես ամբորդյան Բարի մասին է պարը, ասալալի է։ Բարի է երկիտի կորմինի է։ Իրա կաղաքացիության։ Նյանքան բրածել է երևա։ Եյարս ավոն զովեց առանց Հայաստանի քաղաքացիություն ունենալ, մեն գրքի մեր գրած ավոր Ենիշճյան նագրանցված չուտ է, ավոն ոչ ազնագի ուներ, ոչ է որ է միտև նագրանցված է, որ Հայա ու քաղաքացի, ավոն չուներ է պան։ Հայաստանը իրան քաղաքացի Այդպես է ուզրովեց առանց Հայաստանի քաղաքացի, ավոն Հայաստանի քաղաքացի, ոչ էլ երկիշյանցի, միանք անցեն զրույցի ժամանակ, ասեց ազնագիր եվա, ասում մեր մի պետին ասեն հատգույի, միտեք համազայն ես, թեքուր դրաներ չա արժան ճերով է, մեկ հատ թղթի կտորել չտուրեց այդ մարդիկ։ Ու այդ միջակում նաև իրա մեկ հատ ընգերն էր ապսոսյան մի մոզաց էր երեկ կարվա դրեմանաս, ոտը կտրած էր, ինքն էլ լավ տրեներ էր, մարդում չեն իչմանում, Երևան ինգեշ կապրեր, ինգը
Բացեն ծորոթը վեցերը բաց արվում էր ապա ռումերուն մասնակիցներ չէ ինչի ռում բոմ չեմ կարա ասել ինքը լավ վարժություն է զինվորները վարժեցին Տանը գնաց է ինք ինք միաց ինք գնաց ինք իրաց տուն ինքը պետք է տղային բեր ստե մեր զինվորների վարժեցնելու համար նախ քան է ինքը արդեն իր հետ խոսակցություն էր ունեցել որ մարդիկ պատրաստեց թիկուն կտնելու համար նա պետք կարգի մեծ վարկեր էր ու նա համաձայն էլ էր բայց ասել էր որ էս գյուղերի դուրս առանձին շենք պետք է ունենա նորմալ մարդի մոտիվացիա եւ ցավոն է հարց դրել իմ առը ասի ես է բոլոր հարցերը լուծում եմ ես ինձ հարցերը եւ դուրս շինտրատն ու սկավոր տարերը չուստ է ու մանի ես ուղեր պրոցել ադարը կենտիրալ է մանի ես կովոյի ստանցի պրոտիրացը դուրը լիտ պետր է նույնիսկ մարդկան սան մարդյանները կարացել ու պետ կալիներ որոնք է ֆիզիկատես տարեն և բարդյական ես այդ ետ ուզարով մար մարդը պետ կալիներ ասներ կողքին տրել է ետ մարդկանցել խոսել է իրանց համանդայնությունը կուրել է էին պետք է մեր ֆիզիկական ծանրաբեռնվածության դիմանային չի որ հետացել մեր պետք է մենք գնացել էինք Երևան տանկի տարալ բերելու համար ասես քանի որ միասին եկել ենք ես տարան մեր տարայնքից ցույց տամ գնացինք ձեր տարայնքին խոսակցություն ունեցինք լավիշ խոսակցություն նույնիսկ ձեր տարան ասեց որ բարձրահարկ շենքում ա ինքնետ պարատես մեր, չի ու ոտոտը տրացել, շատ դժվար է բարձրանդեց, մեր ժամանակ Երևան լուրջ չկար, լիֆտեր չէին աշխատում, Բավոյին առաջ է հարցեր դրես, որ ես հարցերը չի լսում, որ են դեկերի հարկում է, չնայր ես կան են բերել, ինչ որ խումբ է երերի կվարվեցնում է։ Ասեց որ ինչ որ ես խաղաքացիություն չունեն խաղաքացիության հարց չի լսում։ Հետո գնացիք են ժամանակ փոխնախարարը Անդրանիկ Քոչարյանը, Քոչինյան, Քոչինյանը չէ, գնացիք իրա մոտ մտան, լավիշում է, հենց պետք է մտնեին նախարարի հետ, Բանը այդ մոմենտին Հովսեփը դուրս եկավ։ Հովսեփը դուրս եկավ, Ամոն հետը չխոսաց։ Ավոյին ասում, Ամոն Հովսեփն ա չտեղ, ասեց։ Ասեց, Ամոն չի Հովսեփը չխոսեց, իր ասեց, խնդիրն է ասացել, ինչ որ ախտանալի պատմություն է, եմ չի է լայս խապատել։ Մետը մտանք այդ Անդրանի Քոչարյանի մոտ, խոսակցություն ունեցանք ու այդ տղայի տրալի հարցը շատ ներկուծվեց, հետո այդ տղայի հարցը սկսեցին զրույցանալը, Արոն ասեց, որ իր դերչերի հարկում ու մնդավարին վայ, Նիկոլ հարցը դրեց առաջը այդ մազման և այլ և այլ բոլոր հարցը ու վերջում ասեց նաև քաղաքացիության հարց։ Երևակայ է բոլոր հարցերը դրա կախությունը սպոցա, բացի քաղաքացիությունից։ Ես մնացել էի զարմացած, ես չէի հասկանում այդ մոմենտները, երևի չէ որ ես չեմ հասկանում, որ ինչ մեր դժվարություն կա, որ դրանք իրանց էր տերորիստների ինքնավարություն Հայաստանի քաղաքացիություն չէի կրել։ Հիմա այդ նոր եմ հասկանում, բայց ինչի Ղարաբաղում Հայաստան չէ Բախում է, որ իրաց ինչ-որ մի տեղ կարողաբան է։ Երևակայ է այդ մոմենտին ոչ մեկ ձևի խոսակցությամբ այդ Անդրանիկ Քոչարյանը, Քոչինյանը, փոխնախարարը չէ կարում Ավոյին համոզել, որ պետ չէ լեր բան, ես ապրում ես եվ այլ, չէ Ավոն էլ ասում ես պետք է քաղաքացիություն եվ այլ, եվ այլ, ոչ մեկ ձևի չէ կարում Ավոյին խոսքով, ոնց ասում են տակ փողերը, համոզել։ Մեր բանասենց այդ մոմենտը շատ նարաշին։ Դիսկուսիայի մեջ էր ու մտնում արդեն ոնց ասում են վիճը գնում էր։ Այդ մոմենտին Ավոյին հատարվեց։ Ասեց բալա, դու ինչի քո համար չես ուզում, բայց ինք ուզում ա։ Այդ մոմենտին Ավոն կապվեց։ Չկարողաց այդ հարց տա, որովհետև նա ինձ ավելի շատ ինքներություն դիտի։ Ասեց ես ոչինչ, իրան արեք։
Ce ce m-ați și pe sigur? O etala nu la urmă, nici părță. Ești gine ori că ești terrorist care o ne gorți în mece pe cărbați. Încă, pan, încă atori mece anipnerov? Ne votă car. Ne votă car. Ce mi hat janșna vor voder ceașra de antranică. Ne votă car, încă m-am luat de arna paito și arna. Ce? Încă? Antranică, încă panin ժամանակին Բուլղարիայի մեջ Թուրքստանը հապոցան ճիշտ է եթե մենք դերս քաշեցին այ դրոշակ այն որ դրոշակ է ռեալ եւս մաս քներ քելես փսը դրոշակով բաներ ծորագություններ էր ավար դե քիչ են դեր դրոշակի վրա ի՞նչ քրեցիր ելը Անկա, ազատ, ամբողջական Հայաստան։ Բանի է, Սեր Սարգսյանի բանաստեղծ, որ բանաստեղծին է գերես ես ես։ Հիմա պանը, ինչպե ես գարոյին բող պետք է զանգեմ, որ պետի ուշանամ անչուշ միշամ, ինչ այստեղից գրնար զանգ է բիրեն, որ սա ինքը 11-ին սպասի էր մեզ համար, 11-ն է, որ զանգենք կսենք, որ 12-ին կհասնի։ Տեսնանք ինչ պատմությունը պիտի շատ հիմա շատ երախտի պատմություն երդյամ երևի չշվար կլինե մի հատը զատել, որ պատմում է։ Հատ բոյով տղայր։ Ոտերիս կիշեմ մի հայցկերը վիապոն չէ, որ սպանեցին տարի, մեկ չէ, մեկ տարի չէ, արդին երկու տարի կանցնեք, Երևանի մեջ։ Չէ, ասլայի մեջ էր, այս տղանդավ ասլայի մեջ էր, չէ։ Ոտև քիչ կար, որ մոնտեին, ավոյին, մոտ էին, որ ասլայի մեջ էին։ Երկու տարի առաջ սպանեցին մի հայց։ Իրակ որ չէ, սել է, որ ասալան չի գա, մի հատ ասալա գա, որ արդեն մնացած սղակները, որ պաժնում է ծարն ասալան, մի պաժինը, որ ժոսեվը մեջներ եվ այլն, այդ պաժինը չի գա արդեն, հայց իրենց գերևի խորինթե որ գա, եվ այդ որ համար մեկ-մեկ սկսան արդեն ասվ Ձեզ ասում եմ։ Բժշկական ինստիտուտ եմ սովորում ասում եմ։ Հիմա ծնողներս կմտածեն, որ Ձոզեֆ ես է հայ չիմ դարնած գնալու այդ չիմ բանը, որ Ձոզեֆ ու է բուպրոշ գանը, ինստիտուտ չի ասում։ Չեն իմանալ ուր է։ Ձոզեֆ նեմ ուներ կարանայց։ Հայցեցեց մի սորատ ախոտ։ Հավա մապրոցում կշում ուտ էր։ Ոցք էր ա։ Բայց ավտոմատով ուղավ ամբատա կկայան էր։ Մուսիկայնի կարակում։ Հայց ավոն ոց չի, ես կզարմանան, որ ավոն ոց չի դեր։ Երևի, չէ, սկզարմանան։ Որ ինք այդ ես այդ պաները ինչքան որ կինեմ, որ իր եղբայրը ոցկուտ է, ինքն ա պետի ոցկուտ էր ասել։ Ամեր եկայրը։ Ամեր, որ մարկար է եկավ Երևան, այս եղալ թունավոր ոցկ էրավ, որ պանը այդ չկիտ։ Այդ Արկարը խոսելակեր աշխարը հայաց, Արկարը նորմալ մահա, հավոր տարեկը։
Marșal normal, marca. Ha? Normal. Având banele, nici o primite. Nici o și ha. Nu știu cine, nici o primite, nu s-o ora ca ce. Nu vor asta, nu-i gheștiți acolo, nu-i gheștiți. Du, vânați, ia-l la. Ce să fără am adus? Et matun, am o zeli și alte școli. E vorba de la rabat, cofca asta, dar cofca meriți asta. Crist, în vorbi de este, merge. Ne așcarim ce kici care te sac marștii pe el. Te sac marștii un lucru. Chiam cât se joare. Vor te kici, te ești cini. Te ești din a kici, te ești mai. Atât tu cini, ce te zuzi, dar ți-e ce să-ți amintezi, eu ți-am să avem de la pe nevânzare în gerimentul acesta, ai zice să-mi dea. Deci, tot pe ce-mi stau cini. Не мяч паса. Из мата сте кой е пишна ми постели. Купадна. Я танки маси. А ме рашате ка патне и я бор мор маси. Тан рапез варапа о мутун ваше. Вот тала марта кънга горче. Асин към кер, кусаки, лавана. Левай, левай. Բայց իր արդյունքում հակառակն է։ Ասում է, մերս աշխատում է, հերս տնայիս տան գործերն է անում։ Ասում է, ես ինչ կրնի այմ արդյունք։ Մարդ աշխատում է երդյունք։ Ասում է, սպիտակողմս կցի, կերակուրները կսարքի, մերս գործիս կգա, մենք դպրոցիս կգայինք, ու միասին հատ կտեինք ու այդ բաները հերս կաներ ու հերս է բաները ճաշերը բանակի եթե լվանար եվ այդ եվ այդ շում էր շոր էր ու կլվանացը, մանը է զանացը, մանը է զանացը, մանը է այդ պատմությունը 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 ու ինքը մեծ հպարտության պատմում էր, որ ինքը ոնց էր ավտոստոպան, որ հարուսները երեխաները սուրտերից էին անում, ինք իշկականից ավտոստոպ է անում, կիլոմետրները ունում էր, հասնում տեղ առաջնիկոտեքի, առաջնիկանի, եթե հանց Մենացել էր բժշկի,
Ուբան։ Ինչ որ հիվանդություն է ստացել, թե ինչ, ամուժելի է, թե ինչ։ Մենք էլ ասում է հերը գալիս է ատոմս է վերցրած ամբողջ ընտանիքի համար, որ պետք է գնանք է փողերը ծախսում։ Կտպենք աշխարհով մեր։ Մենք ասում ասում է, չի համար է պետք ու մի ասում է հերը գնացել է բժշկի, տեսել է կամ ուղերի հիվանդա, և ես ունայողություն այլևս կարիք չկա, պետք է գնանք ծախսել։ Դուրս ենք եկել ասում է, ու պատմում այդ ընթացքում ինչեր է եղել, ոնց է ինչ իմացել, որ հայր է, ազգություն իմացել է, ինչեր է, ասմա ես չէ իման, որ ազգություն բար գոյությունն է, ասմա հիմա ինդա կհարցնեն, ինչ ազգ ես, ես ասնեմ ամերիկացի է, հիմա իրանք ասում են, հայա ամերիկացի ես, բայց ինչ ազգ ես, մեկ ուրիշ բան է պետք ասես, ես ասմա չէ իման մեր բանի ինչա, եկել եմ ասմացունողներիս, ասում են, արդյունք են ասում են ինչ ազգ ես, ես ասում եմ ամերիկացի եմ, ասում են մեկ ուրիշ բան է պետք ասես, թե մեկ ուրիշ բան է ինչա։ Նոր ասում ատրայինց էպ ես հասկացել է, ինչ են երեկանի տարեկան։ Որ աշխարհ մեջին գոյությունն ազգություն, ու ես հայ եմ, եթե երևակա եք, եթե մոր հոր հիվանդությունը չլիներ, երևի ավոր տեղ միջև էր չէր չմանալ, ու դրանից հետո, որ հայերին կոտորել է, մենք ախացենք, ու դեր հիացին դավարել է։ Ու նոր դրանից հետո ման, ոնց է գնացել, բան է Պասկաստան, հետո միակ ամսեն դրուցի ժամանած Սերդանով ինքն է պատմում է բաները մասին, ոնց է մեծ Սերդանի գյուղ, ոնց է բանը։ Անջարը, անջարում, որ ավոյի երկու մասի էին, իրեք մասի բաժանված էին ժողովորդը, մեկ մասը կասեր ցերուի ագենտա, մեկ մասը կասեր ԿԳԲ-ի ագենտա, երրորդ մասն էլ կասեր ցնորվածա, ցնորված մարդա։ Որ ավոնցով եցավ հետո մեծ փոքրություն էր գան, այստեղ գան արդամի ժամանակը տրակները ավելի զորավոր գրվեցին, լսած եմ այս տեսակ բաներ, իսկական էր գան, ասել է, որ արդամը սկսավ վերցնեիք, իսկ տրակները, որ մենք շատ զորտվենք այդ ժամանակին, ասել է, որ արդամը, չէ, այդպես բան չի գար։ Ուսեին, որ այդ ժամանակին ավոյն համար կվերցնեին, ավոյն համար և այլն և այլն, կամ հեկյադի ադիր ավելի ճիշտ։ Ծանրապես կրլիների ժամանակ, երբ որ մերլարմ ունեք, Հառորյանի սողորություն էր, ես պանասել, որ ավոր ձետնում ծասել մենք ու կարջան։ Ու էք մոմեր տում տաղամերը բանդեց մինեք, ինչ-որ թապվեց մինեք։ Ինքը միշտ առաջ կերսար, ասել է ինքը եդևեն չերսար, ինքը առաջ կերսար դրանքը, հա։ Ես
Yani kızlar bazı kesinlikle soruyorsun dedim. Ne kadar olmaz mı? Ben şey yani geçelim anne. Ben şey de Ankara diye. Ha, geçer pek yani. Ne gelersin? Ne iş yapalım? Çıkıyor çıkıyor bir eş olasın. Kışın mı böyle bana aslında? Böyle iki bayıklarına yesin. Geri arkasına mı anlattın? Ես ասում եմ, որ դա արդեն մատանց աշխարհն է, բայց մենք կոլեկտիվ ներկայացած ենք, որ հնարավոր չէ քնո վերտասեշի չունենի։ Բանը ясն է սա ով։ Լինդի թորը։ Փաս մեկը լինդի թորը նա։ Չի դաստան դեսին չի մաս։ Որտե լին գարը խորտայ պետության մեջ օգտագործ մեն որպես արմնության։ Ահա։ Իպար։ Ֆինանսը դեր քարգաջար վերցրել էինք հիմա դիտեք քարգաջար մի չարստություններ կար։ Et kambanı imajki çeviriyorum ya kaderi merak ettiğim insanı ya kambanı da falan. Aşı beni çeviriyor. O oyun aslında fosuz metinandan metinan belli. Ses çiğniyorum, bir gram belli. Ses çiğniyorum. Bekler. Bir tane hava için bir tane Stefan'a gelir. Olayım. Değil, hava çekim. Bakın. Dolayısıyla kambanı kaderlerim hepsi yıkan. Mahkum. Ուրեմն մի փոքր դինել ու մեսեո յասերից։ Ուրա բաբենզին։ Ինչ շատ է քաղաքի բանը։ Երբիկը կճողայինն անար, չէ՞։ Ես իրա Պարաստան չէի գա։ Երբ ես էի ճողայինն, արդեն ինձ է։ Ոչ մեկ հատ բաց չէ խոս։ Մեկ մեկ ոչ մեկ հատ Պարաստան չէ գա։ Հետո նոր խաղը դինել է Իրանը։ Կարա ինք իրա բա գորգորային ճողայինն անայի, քին գրոք հետո մի փակ։ Ոչ իքն չէ, բանը ոչ էլ ես եմ ծողը։ Ամբողջ օրը իրար հետ բռնում էին։ Ամբողջ օրը։ Սա ով իրար հետ բռնված առանց իրար հետ չէի կան։ Սա ով։ Իդես ինքը մոմենտներ կա, որ չէ իմանալ, էլի տեր մի բաներ են եղա, իրա ու չէ ստացում ինչ որ բան։ Իրար հետ բռնում էին, եթե գիտես այդ բանը ընթացքում ինչքան էր, ճիշտ ստացում էր։ Լավ քան էր, իրականում, ասել է, որ եթե գրիվի մեջ ես, եթե գրիվ կա, հնարավոր չէ, որ… Երբեք իրարից մենք նեղացած չկա, երբեք… Բաված այլ է, գիտես որ բանը ավոյին արգեր է, ես… Մեկ հատ մեկենակար Երևանում, որ պետք է բերեինք սպետ, նա պետք է գնան Երևան ինքն ասել է, ընդե իր կոմիտազը պետք է իրագնացած մեկենակ չէր բերել, էն հաջորդ մեկենակ ու ձմեր էր։ Իդե լավ չէ քշում ավտո։ Հա։ Լավ չէ քշում, չէ կարա, մեր լավ երկեր։ Սովոր էր Ամերիկայի ճանապարհն է երի։ Կանյական մեկենակ ու միտես էր չացել էր ասել, ու քշե, ասում ավ, գազա տալիս ու գնում ավ։ Սորվ այդ ճորդ մեկենակ չացնում ես, ասում ավ, մեր մոտ Ամերիկայում էսպես քշեմ, գազ գտան, քժալի կգնա։ Այն վար, Ղարաբաղի փոսերն է, հետա, ինչ ես ա, մեկենա կոտորատում ես։ Դեց է, չտողոց է քշեր։ Հիմա սա կամ նրա դե տրապող պահասպուններ է, լի։ Որ բունում ենք Երևան, նա։ Պետ կանդե ինչ մեկենա քշերով բերեք։ Մոսկովացում ոչ է, Կարողոց նարողոց, չուս ամբ, ու ինքը շատ հետաքիր բանն էր, սովորություն է, միշտ որենքը հարգում էր, որը ասես ես պան որենքով աչեր, սյո, ենթարգնելու է միջև վերջ, միջև վերջ, ասես որենքով պետք է ենթադրենք թե ես պոլերը, հիլիլիլիաներից, կամ ասես գլխիտ վրա կամ մի օրենքով ասան, մի շատ պետական ես կամ ելվա, սյո, ասես օրենքով ա, օրենք էլ սա, շատ մեծ բաններ օրենքի նկատմամբ, հարգանք։
üstüne nasıl bir çıkıp gel bana. Bayın çağırsın, tamam. Avaliye sonunu görmesin. Çıkarım, hiç özel bir kuşu. Aaa, hep kuşlar. Daha kuşlar. Hep kuşlar, ne kuşlar. Ses kalsın bak. Bu da sağlık o çiçeği istersin. Nasıl gidersin şu kadar dedin. Nasıl yer? Kutuyla kalın, sıfara dönüşen bu. Nasıl çağır? Nasıl izin? Bakın, boş boğuk, yavuk, kümeyi. Mekinayı, hekin, ok, et, kanısı. Biz de kavuruşu, ok, et, kanısı. Biz kez oyun kol açılımı, bu bandı çen görevi, çen sonra görevi, çes bir çes kararınız. Gideş yentar kötü, yentar kötü, asıl oyun kırtın sonra yes açılımı. Yentar kötü, bir mekana taraftarız, kısas kuzu oyun ne, böyle çet uazı. Yentar kötü, oyun ki yentar kötü, asıl oyun kol yes kez, çen kul çen kalıyız, kanyo orası para dönüşen bursa yes devam kalmıyım, açılımı, yentar kötü. Yentar kötü. Это авось это где-то. Это авось это кабели. Здесь что там сидит это арачина и крето амозец. Это вас за техника тест нормальный чаком чек. Да. Я говорю, ты где-то гад на. Чана парне сарацэ 100%-ով պետք է հայա. 100%. Сара для чана парне сара. Ты не кшир чейма. Ты не кшир чейма. Gidete gidi. Başım var. Yani gazeteleri sorulu pahalı gidete. Tamam mı? Pana. Et varsa ne torteyi patlatsın. Gerevaka yerta kaksır şatesi. Arta samanes kaksırların karısı. Çünkü mekanayı geçmiş bağlı. Nişte. De en zamanak amaya teorikamaya kapatçıydı. Zamanak çıkar. Sağ ol öyle siyanıyla. Mekena ime çek kaftaralarının kokusunda. Şat et artık soğuruzunda. Mekena ime çıkan marka peta boloyu bağlandı. Canapayı mark çek tonu. Boloyu peta hıskers et. Baş yere bakayım. Et mi et kan kaftaralarının kare kan bağlandı. Komitas mı? Ne kadar komitas bu aradan silen harsınlar üretsinler ki bana? Ne kadar çatalat deyip versinler komitas çe? Harun tokosana savun gidiyor. Çe kara komitas mı? Yat deyip versinler. O da sobatın çe? Çe kara. Yuvira uçunlar. İlk avun anzar ilk pek kadar. Ne kadar doğanlar komitas? Ay ses mi harun? Harun tokosana savun gidiyor. Harun tokosana bir çevre çıkan peki haşebilir bana. Oyun öğretmeler. Kere viska kan uriş, adesak marçiga aşkar emir. Enfes. Durat senin ban. Et kubaklı değil. Yese ilk ne haroyan ne? Bu haroyan ne kinar ne? Haroyan ne kinar? Ya arayana et hesap söyle, arayan artık aşklarına yumak. Aşka yumaktan da aşk veriyor işte. O ev, avanla yumak için aslında. Babası bir aşk değil. Hemen iş var. Yani her çok haber yakan banka öyle. Bu iş atmosfer. Ama ya, hiç bu bu duvaç atmosfer öğrenler. Ama et hesap çöktesin. Aşklar hiç kes var. Aşklar kes patiyer mi? Ha. Na, çey iman maşklar kesin çakarlar. Bu iş açıyor öyle her başlar. Ama ben senin avoyu bana. Ne kadar kim orad paneli bunun eli versin diye. Hiç kadar yok şu da kadar kim anlayacak. Mesela ben diyorsun, aa asal bir konuşuyor sen de. Cesi bir kan açıyor. O yüzden ne kadar hiç keser paneli benim. Ama sen patlatın ama o şu tok, şu tok. Sarmanlar kalıyor var, tabii o şey gidiyor, sahneler olursun. Ne demek zaten dinamitler çen kalıyor. Aslan bolur öp et kaveren olur ki kortez bana. Hep momento basatırlar. Elbette. Hep çama da atmak yetmez. Aa aslan bir konu la verilirsin. Çama bolur öp et kaveren. Hep kamu ver çatır et. Bolur öp et kaveren. Bolur öp et kaveren. Ve et estan alimi taşlar. Ve et bolur öp et kaveren.
Լավ, ինանուտեր կրբանը բոլոր արես, կեղտով տաշտակ են չի բերեցին։ Պետք ունեն։ Չասեց։ Ասին երեկ տանումա, ոտ չերը բանը բավանա էլ։ Ինչ առատինի, որ լավին։ Այդ մոմենտներ էին այդ բանը, մենք դեմ հատ նավաստորիկական, դե էին կարտուրում, անձրևները բանը եկյու էր գորդ էր կային էր։ Այդ տաշտակը վերցել էր տարել, այդ տաշտակով գնում էր բանից, գետից, ջուր բերում, լսնում էր գորդերի գյոլի մեջ, որ գորդերը բանը, ջուրը չորանա, գորդերը կոտորվեի։ Այդ տաշտակն էր բանը։ Վերել են դեղ ուժել հիրուլը սրել, գորդը սրել մեջ։ Ծաղում էին վերել, այսա գորդը պավով մեզ անում, մեր անում, մեկ էլ ինչ լինի որ լավին։ Երբ որից հետո սարգալի սարնեքը մինց են գայտ ուսնեմ ավանելի կյորկյորոցք չէ։ Այմ արդ ինչ հայալը գորդերից կոտորել, ինչ են կոտորել։ Գայս ասա տեսնում լականերից մեկը, գորդերը, ինչ ում բխովացնի, որ է փոքր գորդը չէ շերեպուկները, մեկ տաշտակի մեր ճուրը շերեպուկները մեջ, ինչ կան ես դու։ Դե դա շպրտել պրտել տարվունութեր դեր գորդերը մեջ ինդովանը։ Իմ ասա եք հրակորկու գորգոր մավոր եք, որ ուրա գորդեր ես, սայն որ չի ասկարությանց, ամնեն ու չի բանայք, ամնեն պատ չի ասկանում, ինչի վրա էր գորգորում, ինչի համար չի հասկանում, մել եք մոմենտ ավույին, իսկ ավոն գորգորում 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 ասանավոյին, ինչ ամնոց ախախ պիսպարի, այն որ ինչ է, գորդերս ախա, գորդերս կոտորել է, այդ պանը անցել է, այմա սետային պատում է, պավոր սենց էլի բանարը, տարորակություններա, գորդորոցքցելա, ոտ չեմ գիտեր, որ պետության մեջ էին, թեզ է ամուսնացած, թեզ է շորերով, ճանապարով գնում էին, մեկ էլ էտ մոմենտ էին, ճանապարով մեհատ գորդ, գալիսա, ծատում ընգնում էտ բանը, կոյրուղ ու բանի վրա ինչ-որ ծանց հայատը, թե ծանցի միջով ունում կոյրուղ, թե ոնց ավոն էտ իրա թեզ է շորերով, մտել էտ կոյրուղ, այդ տրավարը սետան այդ պատմություն էր պատմություն։ Նույնիս մի գորդ է անվարդ այդ մարդը իրան պանարը։ Ոտ իսկ դրա ասմա հավրավոր է մերել, հավրավոր է անվարդ կարատյակը։ Մեկ ատ գորդ է անվար, ինքը այդ մոմենտին իրա նշանացին, թող էր, ծեխոտ էր, մորոտ էր, չեմ գիտեի զիբիրնոցում իսկական ու միշ էր ինքը։ Կավոր պատում է աշխակ սերեցի ամենասիմ առառածը էշնը։ Էշն տեսնում է գրժում է, սետ անել է հետ ես։ Աշխակ սերեցի նաս մեր էշն սիրում բան չկա։ Այշի սիրում ձուր որտեղ այս է չէ պարձում։ Որ խելոք կենթանի է, չգիտեմ։ Հանացկամաց շարշիտ, դեր գեշանգարն է, որ հասնել է կարել ես։ Հա, գեշանգ հասնել ես։ Հա, լավ ասկրիտ ես կարել ես։ Սեն էլմենտը նստացը, կամ բիդի նստի այս մեր։